Անկախության հռչակագրից հրաժարումի մասին այսօր ակնարկներ են արվում, բայց եւ փակ կստացվի իշխանությունների մոտ նաեւ այս կարմիր գիծը անցնել։ Ընդհանրապես եւ այդ ուղղությամբ ջանքերը եւ ընդհանրապես ցեղասպանության ուրացումը բերելու է նրան, որ զորանալու են մարդիկ, ովքեր փորձում են իրենք։ Պարոն նախագահ, Նիկոլ Փաշինյանը դատապարտել է Հանրապետության հրապարակում Ադրբեջանի և Թուրքիայի միջև եւ դա սադրիչ պայման։ Եվ ոզնավարում կրակոցները։ Ես ձեզ հիշեցնեմ 15 թվականին, երբ Ռուսաստանի դեսպանատան մոտ Ռուսաստանի դրոշն են վառել, ոտնատակ էին տվել հենց այն մարդիկ, ովքեր այսօր զբաղեցնում են երկրում վարչական պաշտոններ, արտգործնախարար, վարչապետի օգնականներ, եթե ընդհանրապես այդ թեմայի շուրջ ընդհանրապես իրենք գոնե իրավունք չունեն։ Պարոն նախագահ, ոզնավարում կրակոցները Նիկոլ Փաշինյանը կապել էր հենց դրոշների արյան հետ։ Այ այդ կրակոցները դժվար։ Մեկ ամիս է պատրաստում են, հա, որ դրոշը պետք է վայրեն եւ մեկ ամիս նախապատրաստական կրակոցներ։ Աբսուրդների դաշտում։ Պարոն նախագահ, երկակի ստանդարտների մասին խոսեցիք, երկակի ընկալումներ կան նոյեմբերի 9-ի փաստաթղթի շուրջ։ Ինչ տեսակետ ունեք այս փաստաթղթի առնչությամբ, ինչ պիտի արվի։ Մի քիչ շատ խորացանք, ես խոստանում եմ, եւս մի ասուլիս կանեմ կամ կհանդիպեմ լրագրողների։